Պարոն Սիմոնյան, Բելարուսի նախարարությունը անդրադարձել է ձեր հայտարարությանը, այնուհետև հաստատություն նշել էիք, թե այնպես երկիր չենք, որ Բելարուսի նման կառավարվեն, ասում որ դա նախընտրական պոպուլիզմ է, իրականությունից կտրված են Հայաստանի իշխանությունները, ինչպես է մեկնաբանում։ Չեմ մեկնաբանում։ Բելարուսը, Հայաստանը, Հայաստանը։ Դուք կապեիք Բելարուսում։ Բելարուսը կապի Հայաստանում, ամեն մեկ իր Պարոն Սիմոնյան, Կարծում որ դա միջ հարաբերությունները երկու երկրները կարող ավելի վատացնել հաշվառնելով թեմային ինչքան են հայ-բելարուսական հարաբերությունները։ Ես կարծում եմ Հայաստանի նկատմամբ ՕԴԿԲ-ում գործընկերոջ նկատմամբ Հայաստանի պետականության նկատմամբ անհարգալից վերաբերմունք են վատացնում հարաբերությունները Ադրբեջանի հետ 44 օրյա պատերազմ նախապատրաստելն է վատացնում հարաբերությունները եւ էլի շատ տարբեր բաներ են վատացնում հարաբերությունները եւ քաղաքական կուրսը դա ամեն պետության ընտրության հարց է Հայաստանի Հանրապետության համար մարդու իրավունքները, ազատությունները կարևորագույն արժեքներ են եւ ես կարծում եմ, որ ամեն պետություն իր օրինակն է ընտրում, մենք ընտրել ենք Հայաստանի ժողովրդավարացման ճանապարհը, իրանք մի քիչ այլ ճանապարհ։ Պարոն Սիմոնյան, իսկ ինչպես է պատահել, որ դուք դիվանագիտորեն չեք ձևակերպում ձեր ասելիքը, այլ շատ ավելի սուր, դա դրա բաժանմամբ է եղել, թե դուք եք այդպես։ Ես կարծում եմ, այս տարիների ընթացքում ակնհայտ է, որ դա իմ բնավորության, իմ խառնվածքի մի մաս է եւ բացի այդ ես պարլամենտական գործիչ եմ եւ ավելի ազատ եմ, քան մեր որևիցե կոնկրետ գերատեսչության, պատասխանատվության ոլորտ ներկայացնող մարդիկ եւ պարլամենտականները շատ ավելի ազատ են իր խոսքի, իրենց մտքերի մասով, կարծում նորություն չկա։ Պարոն Սիմոնյան, այսինքն Բելարուսի օրինակով խոսելը, թե ուզում եմ հասկանամ բողոքի նոտան, որ հղել են, դուք տեղյակ եք ձեր հայտարարությունը պատճառը։ Ես ձեր մոտ կարդացի, որ տեղեկություն չկա, ես տեղեկություն չունեմ, ձեր վերջուրը ձեր մոտ եք։ Բայց տեղյակ չեք ձեր հայտարարությունը պատճառը, թե արդեն ասեցի։ Իսկ ձեր հայտարարության մասով, որ Բելարուսի օրինակով եք ասում, չեք ասում։ Չէ, ինչ եմ ափսոսում։ Դե որ ասում եք օրինակ Բելարուսը դառնա Հայաստանը կախվածության մեջ քաղաքական չի լինելու, Հայաստանը իր ինքնիշխանության մակարդակը քաղաքական եւ մնացած բոլորովին բարձրացնելու եւ Բելարուսի կառավարման օրինակը իմ երկրի համար, իմ համար անընդունելի է։ Հայաստանը ազատ երկիր է, իր ազատ մեդիաներով, մարդու իրավունքներով եւ օրենքի գերակայությամբ։ Այլ հարցեր կան ազատության հետ կապված ռուսական ուղղությամբ հարց տամել է։ Ինչեցրած տեսակետները եվրոպացիների արդյոք ավելի չեն բարդացնի հայ-ռուսական հարաբերությունները։ Ես չգիտեմ, դուք գիտեք ինչ է տրամաբանությունը, որ Հայաստանի Հանրապետությունը իր շահերը պետքա միշտ հետապնդի նրանց հետ նայելով թե նա հանգարցակի Ռուսաստանը չի ներսրտում, որքանով է ճիշտ։ Ես համարում եմ դա ճիշտ չի, որովհետև Ռուսաստանը երբ որ իր շահերն առաջ տանում, ինքը չի նայում Հայաստանի Հանրապետության շահերին, ինքը կանգնում է այդ շահերի վրա, թե չի կանգնում այդ շահերի վրա, եւ Հայաստանի Հանրապետությունը Ռուսաստանի դեմ որևիցե քայլ չի անում։ Հայաստանի Հանրապետությունը իր անվտանգությունը, իր քաղաքական ուղղությունն է ապահովում։ Վերջացրեք շատ վատ բան է այդ, որ տենց կարող է ես մեկին բարև տամ, ինքը ջղայնանա։ Աղա ջան, ջղայնանում ես, ես բարև տվեցի, այդ տրամաբանությունը սխալ է։ Երբ որ մենք պատերազմական վիճակի մեջ էինք անցյալում Ադրբեջանի հետ, Ռուսաստանը համ զենք էր վաճառում Ադրբեջանին, համ դաշնակցային հարաբերությունների մեջ էր եւ ասում էր, որ մենք անկախ պետություն ենք եւ բոլորի հետ ունենք մեր հարաբերությունները։ Իսկ Հայաստանը պետք է տենց ճորտ լինի, իրան ասեն դու սրա հետ պետք է լավ լինես, սրա հետ պետք է լավ չլինես, որ հանկարծակի իրան բարևեցիր կամ դիմավորեցիր կամ հանկարծակի հյուրընկալեցիր, սենց ո՞նց կլինի։ Լսեք, Կանխատեսումներ կան, գազն են կտրելու, պատժամիջոցներ են կիրառելու։ Չեմ ուզում կտրուկ բաներ ասեմ, բայց կախվածությունը ո՞րն է, եկեք ընտրենք, կամ մենք ծնկած ապրում ենք ինչ որ մեկի, լինի դա Ռուսաստանը, Ֆրանսիան կամ որևիցե մեկ այլ գերտերության սապոգի տակ եւ ձերներս կտրում ենք, ընտրություններ չենք ունենում, ազատ մամուլ չենք ունենում, կամ մենք փորձում ենք
առանց որևիցե մեկի հետ պատերազմանելու, թշնամանալու, ինչ-որ մեկի վրա հարձակվելու քաղաքական կամ որևիցե այլ իմաստով, մեր փոքր պետությունը տեր կանգնենք, մենք տեր պետք է կանգնենք։ Պարոն Սիմոնյան, ծնկած Ռուսաստանի հետ է լինում։ Հասկանում եք, ես ասեցի, յուրաքանչյուր երկրի հետ, լինի դա Բայց մենք ֆրանսիական Ռուսաստանի սապոգը, մասին ենք լինի, ես դրա համար նշում եմ, որ անկախ նրանից թե որ երկրին է վերաբերում, Հայաստանը պետք է իր ընտրությունը կատարի, ինքը ուզում է, չգիտեմ, մի մեծ աղբորը փոխարինի մեկ այլ մեծ աղբորը, ոչ, ինքը ուզում է իր ազատությունները զիջի ինչ որ բանի դիմաց եւ միջև որտեղ է զիջելու այդ ազատությունը, թե չի ուզում զիջի։ Ընտրության հարց է։ Հիմա տեսեք, Բայց Ռուսաստանի հետ մենք ինչ ընտրության հարց ունենք, այսինքն հիմա եթե Ռուսաստանի հետ հարաբերությունները նախկինի պես է, դա նշանակում է ծնկած։ նախկինի պես իհարկե, նախկինում մենք եղել ենք ծնկած։ Մենք եղել ենք ծնկած, որովհետև մեր նախագահական ընտրությունները անցել են կեղծիքներով եւ հələ կենտրոնական ընտրական հանձնաժողովը չհայտարարած արդյունքները Ռուսաստանը շնորհավորել է, նշանակել է ստեղ նամեստիկ։ Մեր ուժայինների մեծ մասը ղեկավարները ճշտվել են այդ երկրի հետ։ Մեր քաղաքական ամբողջ կոնյունկտուրան, մեր քաղաքական սաղ ուղեցիրը հաստատ բանալվել, համաձայնեցվել է եւ զուգահեռ տարվել է։ Մեր դեսպանները մեծ պետություններում իրանց դեսպանների հետ համագործակցել են, որ հանկարծակի մենք անկախություն ենք ունեցել քաղաքական իմաստով։ Մենք մինչև 18 թվականի անկախություն չենք ունեցել, իսկ 20 թվականից հետո հաշվի առնելով այն, որ մենք տեսանք, թե ինչ տեղի ունեցավ, Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը տեսավ, թե ինչ տեղի ունեցավ, երբ որ դաշնակիցը մեզ առնվազն մենակ թողեց, ակնհայտ դարձավ, որ չի կարելի գնալ եւ մի, այսպես ասած, երկրի դառնալ չեմ ուզում վատ բառը։ Եվրոպական դիվանագետներին հետ կանչել, պարոն Սիմոնյան։ Ներողություն, չլսեցի։ Դիվանագետներին Բելարուսից հնարավոր է Հայաստանը հետ կանչելու որոշում կայացնել։ Դիվանագետներ ունեն։ Մենք Բելարուսի հետ կապված այս թեման մի քիչ ավելի ուռճացված է ու ավելի շատ ուռճացված։ Չկա դες թեման։ Պարոն Սիմոնյան, իսկ Եվրոպական գագաթնաժողովի ժպիտներից եւ բարեմաղթանքներից այն կողմ գործնական նշանակությունը ո՞րն է Հայաստանի համար։ Բացեք, կարդացեք ստորագրված փաստաթղթերը, ձեռք բերված համաձայնությունները եւ քաղաքական հայտարարությունները։ Ձեր ոգել է այդպես եղել, որ ասում եք քաղաքական անկախություն չեն ունեցել։ 21 թվականին հենց Ռուսաստանի միջամտությամբ Արմեն Գրիգորյանը չնշանակվեց արտգործնախարար Արշակ Կարապետյանը։ Որ Արմեն մենք ուզեցինք նախարարը շնչում Արմեն Գրիգորյանը չէ։ Եվ այդ փուլում շրջանառվում էր այդ տեղեկությունը եւ շատ տեղեկություններ։ Դուք շրջանառում եք տեղեկություններ, որոնք դուք գրում եք, դուք շրջանառում եք։ Արշակ Կարապետյանի մասին ինչ պետք է հերքեմ։ Որ Նիկոլ Փաշինյանը հաստատեց, որ Ռուսաստանի նաեւ հաճելի էր, որ Արշակ Կարապետյանը լինի պաշտպանության նախարար եւ դա եւս հաշվի առնվել։ Լսի, այն իրավիճակում, երբ որ մենք նոր պատերազմը ավարտել ենք եւ երկրի պետականությունը կախված է ինչ որ րոպեների եւ ժամերի հետ կապված, ինչ որ իրավիճակում որոշում կայացնելը եւ ամբողջ պետությունը կառավարել, ենթարկել եւ մնա ղեկավարել այդ երկրի տրամաբանության մեջ եւ այդ երկրի հետ համաձայնություն, թե տարբեր բաներ, շատ բաներ ա եղել, չգիտեմ, այլ իրավիճակում այլ ինչ որ բանի համար են կարել, բայց դուք ուզում եք ասեք, որ 2018 թվականից սկսած, ել չեմ ասում 2020 թվականից սկսած մենք այդ բալանսը չենք փոխել, իրանք են ասում, որ մենք այդ բալանսը փոխել ենք, հենց ռուսական կողմն է ասում, որ մենք այդ բալանսը փոխել ենք, ինչ բնական է, որ 2018 թվականից սկսած, մինչև 20 թվականը ուրիշ բաներ են եղել, 20 թվականից հետո այդ էլ ավելի ակնհայտ դարձել, սահմանապահների հետ կապված, Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանում առկա ռուսական զորքերի հետ կապված։ Իրավիճակ կա։ Պարոն Սիմոնյան, բան չի, ակտիվ չէ, այո, լսում եմ ձեզ ուզում։ Պարոն Սիմոնյան, արդյոք ինքնիշխանության մասին է խոսում, երբ որ Ալիևը տեսակապով խոսում է Եվրամիության ամբողջ պաշտոնյաների ներկայությամբ Արցախի Բաքվի բանտերում գտնվող մեր հայրենակիցներին որպես պատերազմի հանցագործներ է անվանում, արցախցիներին սեպարատիստներ է անվանում, որևէ ձևով այդ տեսակապից հետո Փաշինյանը չի արձագանքում, փոխարենը օրինակ Եվրախորհրդի պաշտոնյան ղեկավարը արձագանքում է, երբ որ իրենց հասցեին է ասված։ Գոնե արժեր, եթե նույնիսկ դրանց չէր ասում, որևէ ձևով չէր արձագանքում, գուցե Փաշինյանը հիշեցներ, որ Ստեփանակերտում էլ եկեղեցիներ են ավերնում։
Ես ուզում եմ ասել, որ դուք մտնում եք մի քննարկման մեջ, որտեղ որ Հայաստանի Հանրապետությունն իր շահերը այնքան ապահել, որ Ադրբեջանի նախագահը նախ ելույթ է ունենում եւ երկրորդ այդ ելույթի ընթացքում խոսում է Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի միջև խաղաղության մասին, այն параգրաֆը, որ դուք ասում եք, որ խաղաղություն չի եւ մարդը, որ ճակերտավոր իբր պարտվել է 44 օրյա պատերազմի ժամանակ չի կարող բանակցել եւ այլ։ Ձեր գնահատականները խոսակցության վերաբերյալ շատ մակերեսային են հարգելիս եւ ինչ վերաբերում է ասելիքներին, այդ ասելիքը այնքան ենք ասել, որ եկել ենք ասել ենք նրան, որ ունենք խաղաղության պայմանագիր։ Ասել ենք նրան, որ մեր հարաբերությունները ասել են, որ մենք առևտուր ենք անում իրար հետ եւ բան է ապրանք ենք առնում։ Հիմա գիտեք ինչ, ես հասկանում եմ, որ ժամանակին տենց տրամաբանություն կար, կարելի էր տենց մեծ խոսալ, որովհետեւ ակնհայտ էր, որ ռուսական կողմը թույլ չի տա, կարելի էր բանակը թալաներ, ակնհայտ էր, որ ռուսական կողմը թույլ չի տա որևիցե գործողություն, բայց ես ուզում հասկանամ դուք ինչ եք ակնկալում, որ ալերն տարական արձագանք են կարող մենք արձագանք տվենք, երբ որ դուք խոսում եք այնտեղ պահվող անձանց մասին, ավելացրեք, որ Նիկոլ Փաշինյանը այն մարդն է, որը որ ամեն տարի, ամեն ամիսը մեկ ինչ որ գործողության հետևում մարդ է վերադասնում Հայաստանի Հանրապետություն։ Մենք չենք, ասենք, գլուխ գովում, բերան ծռում, ինչ որ մեկին փորձում լավը թվալ, չգիտեմ, քաղաքականության մեջ տղամարդ խաղում։ Մենք գործ ենք անում եւ այդ գործի հետևանքը այն է, որ արդեն ընդամենը 19 հոգի է մնացել հաստատված Ադրբեջանի բանտերում։ Իսկ այդ մարդիկ, ովքեր որ մեծ խոսում են, ինչ են արել Հայաստանի Հանրապետության համար կամ հենց այդ նույն մարդկանց համար։ Այդ մարդկանց պատճառով է, ովքեր կարող վերջացնեմ։ Այդ մարդկանց պատճառով, ովքեր որ մեզ քննադատում են, որ մենք ունեցել են 44 օրյա պատերազմ, որ այդ մարդիկ հիմա բանտում են։ Հենց որ այդ մարդիկ, ովքեր որ մեզ հիմա փորձում են քննադատել, թող լռեն։ Եվրամիջոցը որևէ փաստաթղթով նույնիսկ գերիների հարց չի շոշափում դեր ստորագրած 200 գերիներից մնացել է 19 հոգի։ Կարամ ամեն օր քեզ թուղթ գրեմ, ուղարկեմ, ուրախ ցույց տակ, ծապտակ անցնեք, գնաք առաջ եւ ընդհանրապես բան չփոխվի։ Թողեք գործ անենք, թողեք այդ մարդկանց հետ բերենք ոնց որ բերում ենք։ Հերիք քաղաքական շարժումներ անեք, գերիների հետ կապված բանը անհայտ կորածների ծնողների հետ կապված քաղաքական շահարկումներ անեք, մահացածների թիվը ավելացնեք, չգիտեմ, ամենի մահի վրա, չգիտեմ, դժբախտության վրա աչոք հավաքեք, հերիք աչոք հավաքեք, մարդկանց ցավի վրա, հերիք եղավ, թողեք հայ ժողովուրդը ապրի, թողեք այս մարդիկ ուրախանան, ժպտան, գնան աշխարհ պտտվեն, տեսնեն իրանց համար լավ բաներ առնեն, հերիք այդ նավսը, Քոչարյանով, Սերժով վերցրեք, այս դրսից եկած օլիգարխներով վերցրեք, տարեք ձեր մոտ ձեզ պայեք, հերիք եղավ բոլեղը։ Պարոն Սիմոնյանի, որ խոսում ենք խաղաղությունից, Այդ երեքը նավս են այս երկրի վրա։ Այդ երեքը հայ ժողովրդի անեծքն են։ Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Սամվել Կարապետյանը, մնացածը բոլորը, որ հիմա եկել են ձև են անում, որ ուզում են իշխանության գան, հայ ժողովրդի անեծքն են։ Պարոն Սիմոնյան, դուք ունեք հարցի պատասխանը, եթե մենք խաղաղություն ունենք արդեն Ադրբեջանի հետ, առևտուր ենք անում, ինչպես դուք հենց նոր նշեցիք, ինչու այնուամենայնիվ Ալիևը քայլ չարեց եւ չեկավ Երևան, որտեղ Փաշինյանը հույս ակներ, Ես չգիտեմ, ես եմ պատրաստվում հարմար առիթի, եթե հրավեր լինի, այցելեմ Ադրբեջան եւ ակնկալում եմ, որ իմ գործընկերը հրավիրում եմ, որ իմ գործընկերը նույնպես այցելի Երևան, իսկ խաղաղության չափորոշիչ չի իմ համար, դա մեր երեխաների չզոհվելն է, մեր երկստեք իրար նկատմամբ քաղաքական ագրեսիվ հայտարարություն չանելն է, դուք չէիք գալիս տեղ ազգային ժողով ինձ ասում եք, Ալիևը ասում է, դուք ասում եք լավ բաներ, իսկ ինքը վատ բաներ ասում, դուք ճանաչում եք, ինքը չի ճանաչում, դուք ասում եք խաղաղություն ինքը հարձակվում է, ասել եք, թե չեք ասել, դուք ինձ տեղ, խնդրում եմ պատասխանեք, ասել եք, չէ՞։ Բայց դա հիմա ենք ասում։ Հիմա ինչ եք ասում, այսինքն հիմա Ալիևը խոսում է խաղաղությունից, խոսում է, որ մենք իրար հետ առևտուր ենք անում, բայց դրա մասին ինչի հիմա չեք խոսում, չեք թմկահարում։
Բան փոխվել է, թե պետք է Ռուզանի ասած մի հատ հայտարարություն անենք, բան։ Սեպարատիզմից։ Մենք դրոշ վարենք, ուրախանանք գնանք բոլորը։ Կոստարեդորաբանությունը չի Բան էլ մի հատ դրոշ վարենք, բոլորը մի հատ բադ կոմենտ գրենք, ասենք հերոս եմ, գրել եմ բադ բայց կոմենտ։ կոստարեդորաբանությունը զուգահեռ չի փոխվում։ Կոստարեդորաբանությունը բանակցելու համար է, մենք էլ կոստարեդորաբանությամբ խոսում եւ դա նույնպես բանակցելու համար է, դա քաղաքականություն է կոչվում։ Բաքուն ռազմորկայի տրամաբանությամբ եւ գողական կներեք քրեական ենթամշակույթով